Բարև ձեզ, սիրելի քուրեխբարներ։ Այսօր կխոսանք դարձյալ մի թեմայի շուրջ, իրեններ մի հարցի կպատասխանեմ ամենքի շինության համար։ Կարդամ հարցը աղոթքաներից առաջ, հետո ու խոսենք այդ թեմայի շուրջ, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք մենք քեզանից։ Մենք մեծարում ենք քո բարի ու սքանչելի անունիմ Տեր, որ դու բարի ես, որ դու արդար ես, որ քո ողորմությունը հավիտյան է ամենակարող իմ Տեր, որ քո կամքը բարի է, որ հաճելի ես դու, օրհնալի Աստված, եւ կամենում ես ամեն մարդու փրկությունը իմ հայր։ Մենք խոնարհում ենք քո առաջ, մենք շնորհակալություն ենք ասում քեզ ու խնդրում ենք, որ փորձություններից հեռու պահես ամենակարող իմ Տեր, պահես ու պաշտպանես մեզ ես չար աշխարհի մեջ իմ հայր, եւ ամեն բանի մեջ միայն դու փառավորվես, որին արժան ես, հայր և Սուրբ Հոգի, ալելույա, ամեն, ամեն։ Ես հիմա կարդամ հարցը, մեկ այսպիսի մի հարց ա ուղել։ Ես շատ եմ խնդրում, բացատրեցեք, ինչպես զանազանեմ մարդկային խիղճը Աստծո կամքից։ Ինչպես զանազանել մարդկային խիղճը Աստծո կամքից։ Տեսեք, Աստծո կամքը որն ա, որ տեսեք, Աստվածաշունչը շատ է խոսում կեղծ սուտ խշմտանքների մասին, սուտ խշմտանքի մասին։ Սիրելի հարցվող, մենք գիտենք, որ Աստվածաշունչը հռոմեացիների 12-րդ գլուխ հենց առաջ երկրորդ խոսքում է գրված, թե որն է Աստծո կամքը՝ բարին, հաճելին և կատարյալը։ Սա մենք պետք է գիտակցենք ու հասկանանք ամեն մեր գործը, ամեն մի Աստծո խոսքը լսելուց, գործելուց առաջ։ Արդյոք այն, որ մենք խոսում ենք, բարի է։ Արդյոք այն, որ մենք խոսում ենք, Աստծո կամքն է։ Արդյոք այն, որ խոսում ենք մենք, հաճելի է, կատարյալ է, այսինքն տանում է սիրո մարդուն, թե ոչ։ Սա է Աստծո կամքը, Աստծո կամքը սա է։ Անցած թեմաների մեջ մենք խոսացել ենք սրտի մասին, մեկը հարց էր տվել, այն սուտը, որը վնաս չի տալի, կարելի է այդ սուտը, թե ոչ։ Եվ սիրելիներ, մի քույրիկ ինձի նամակ ուղարկեց ասելով, որ ես գտել եմ Աստվածաշնչի մեջ երկու տեղ, որ սուտ են ասում, բայց Աստված գովում է իրանց։ Մեկը այն սուտը, որ տեսեք, երբ որ Եգիպտոսում Փարավոնը հրամայեց մանկաբարձներին, որ եբրայցիների կանանք, երբ որ տղաբերեն սպանեն, իսկ աղջիկներին ապրեսնեն, թողեն, բայց մանկաբարձները վախենալով Աստծուց չարեցին դա, սուտ ասեցին Փարավոնի, ասի մինչև մենք եթում ենք, արդեն դրանք ծննդաբերած են լինել, և Աստված այդ սուտը գովեց, օրհնեց եգիպտացի մանկաբարձների, տեսեք, սուտը օրհնեց։ Կարծես պերիվի ժամ պետք ալեր, բայց պոլսը գնաց։ Եվ երկրորդը սիրելին էր, որ Հիսուս Քրիստոս աշակերտներին ասեց, գնացեք, ես այդ տոնին չեմ գա, բայց ծածուկ ելավ գնաց։ Շատ բաներ կա Աստվածաշնչի մեջ, որ ման գանք, լիքը տեղեր կա սիրելին։ Պողոս առաքյալը ասում է, ես Կիլիկիայի Տարսոն քաղաքից եմ, ես Բենյամինի ցեղից եմ, հրեայեմ, իսրայելացի եմ, միտեղ ասում է հռոմեացի քաղաքացի եմ, միտեղ մի բան, միտեղ նույն գլխի մեջ, եթե ուշադիր կարդաք, մի քանի տարբեր ձևերով ասում։ Սիրելիներ, սա չի Աստծո առաջին, Աստծո առաջին այն է, որ քո խոսքը փրկում է, որ քո խոսքը օգուտ է տալի, որ քո խոսքը կյանք է տալի, սա է Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Բայց իրելի հարցնվող, քանի որ շատ շատերը ոմանք հիմնված են գրի վրա, միանգամից գրին են նայում, գրով են առաջնորդվում Աստվածաշնչի, դրա համար իրանց խշմտանքը տաղվում է, տաղվել խշմտանքը, այսինքն լռում է խշմտանքը, կարող են մարդ սպանեն, ասեն իմ թշնամիներ սպանեցի, բա գրված Աստվածաշնչի մեջ թշնամուց սպանի, իրանց խշմտանքը տաղված է այդ սպանության մեջ, իրանք էլ չեն հասկանում, հասկանում եք սիրելիներ, սա է հենց Աստծո կամքը զանազանել մարդկային խղճից։ Ձեր հարցը այսպես էր, մարդկային խիղճը, ինչպես զանազանել, որն է մարդկային խիղճը և Աստծո կամքը։ Երբ որ, տեսեք մի տեղ էլ կարդամ ես, հռոմեացիների 14-րդ գլուխ, 15-րդ խոսքը, նու 15-ից մինչև 23-րդ խոսքի մեջ գրված է, քո կերակրով եղբայրդ մի տրտմես ու,
չկարդամ երկարելնելու պատճառով սիրեն էր, քո կերակուրով եղբորդ մի տրտ մեսրու, դա ասու կամքը չի, քո կերակուրը թեև ասու խոսքն ա, թեև գիրա կոնկրետ ասում ես, բայց տրտ մեսնում ես եղբորդ, մի տրտ մեսնա, դա ասու կամքը չի, ոչ առաքյալ ասում փոքրների հետ փոքր էլ ա, մեծերի հետ մեծ եղա, օրենք ունեցողների հետ օրենք ունեցողի պես եղա, օրենք չունեցողների հետ օրենք չունեցողի պես եղա, հասկանում եք, չէ թե ինքը օրենք չուներ, Պողոս առաքյալն ասում, բայց որպիսի Քրիստոս շահեր, որպիսի Քրիստոս շահեր, դրա համար սիրելիներ, ասու կամքը, սիրելի հարցտվող, մարդկային խիղճը, առաջանում է մարդու գիտակցությունից, մարդու հասկացողությունից, մարդիկ կան, մարդկային խմբեր կան, որ վեգետերիանց են, այսինքն նրանք միս չեն ուտում, նրանց խիղճը, նրանց տանջում է, այդ կենթանում ոնց մորթես, կենթանին էլ մեր պես ախր, այսօր ռուսներին, Ռուսաստանում կամ Եվրոպայում, թեկուզ Ամերիկայում ամեն տեղ շատ երկրներ կան, որ կենթանիներին ավելի են իրանք պատվի արժանացնում, ավելի տեղ են տալի, քան թե մարդկանց, իրանց գաղափարի մեջ իրանք են պահում, կենթանիներին ավելի է սիրում, ավելի են խիղճը նրանց ավելի կտանջի կենթաններին հանգած նեղացնեն։ Ես մի դեպք պատմեմ, սիրելի հարցտվող, եւ մենք 20 տարի առաջ նորեկել էինք ստե Մոսկվա, դե Հայաստանում մենք կատու չենք սիրե, յուղում ենք մանավանդ ապրել, կատու շուն չենք սիրե, որտեղ կատուները գալի ձվերը հավերի գողանում էին, հավիճտերին ուտում էին, գալի մտնում էին պատվալը, դե կատուն չգիտեմ, ու մենք չենք սիրում, միշտ ծեծում էինք, միշտ խրգում էինք կատուներին, միշտ լարում էինք մի խոսքով, Եվ այդ բնավորությամբ ես որ նոր եկ եստե, նոր ենք եկ եստե, մտա մեր պատյեզդ, մի հատ կատու տեսա, պատյեզդի մեջ, որ մտնում ես, հինգ հարկան է շենքը, մեր շենքը, որտեղ որ մենք ապրում ենք, երբ որ մտնում ես պատյեզդ, ձմեռը կատվները լիքն են այդ պատյեզդի մեջ, որտեղ տաք ա, գալի տեղ են ասենք գիշերը, եւ այլ եւ այլ, եւ կեղտոտում են այդ պատյեզդի մեջ, տհաճ հոտ ա գալի, գեշ հոտ ա գալի, մենք էլ Հայաստանի գյուղերից մեր բնավորությամբ եկած, ես մի օր մի հատ կատու տեսա, խփեցի, Հացով խփեցի, որ փախնի, էլ չգա թե, էլ այդ գեշ հոտերը ասենք չլնի, եւ մեր վերևի հարկից մի հատ կին տեսավ դա, երևի 10 տարի ինքը ինձի ատում էր դրա համար, ինչքան տենում էր, կատվի խփեցի, դուք ես ինչ մարդ եք, այսինքն ռեպլիկա էր գցում, նոր էր անցնում կողքովս, ռուսկին էր ինքը, մինչև մահացավ հետո 10 տարի տենց, մի խոսքով, տեսեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, նրանց խիղճը, որ կատվի խիղճի, թեկուզ հետը հոտը գար, դու մնա եւ տար, նրանց խիղճը դրա մեջ էր, մարդկային խիղճը սա է, իսկ ասուկանքը դա չի, ասուկանքը դա չի, որ եղբորը, այսինքն իմ նման պատկերով ստեղծված մարդուն անարգա, ինչ-որ կենթանու համար, որ կենթանի կեղտոտում, տեսեք արդարություն, բարություն չկա, այդ կինի իհարկե անհավատ կին էր, ես սա օրինակ եմ ասում, մարդիկ չեն մորթում կենթանիին, որ պատկերացնում են մորթել են, այդ միսը ուտում են, չեն ուտում, ավելի լավ ասում են կանաչիներով սնվենք, իրանց խիղճը իրանց տանջում է, սա է մարդկային խիղճը, իսկ ասո կամքը սիրելիներ, ասում է, որ ես ամեն կենթանի ստեղծել եմ առատապես իմ որդիների համար, ինչ որ սպանդանոցում ծախում առեք ու կերեք, եւ մեր միտքը մտածելաձև, էլ մենք չենք մտածում, վայ էտ անասուն իր մորթել են, վայ էտ, մենք էլ հիմի, որ եթե խորանանք այդ մտքի մեջ, կարող է մի քիչ խուսափենք միս ուտելուց, պատկերացնենք, կան երկրներ Աֆրիկայում, որ մարդու միս են կերե, ես չեմ կասկածում, որ հիմա էլ կարող ալնեն, մարդու միս են ուտեմ, նրանք չեն խղճ մտանք տանջը, որ իրապես մարդա, ոնց են ուտեմ, ոնց որ անասունի միսը կուտեն, տենց էլ մարդու միս են ուտեմ, հասկացեք, առաջանում է մարդու խիղճը իր հասկացողությունից, իր մտածելաձևից, իր մտածելակերպից, իսկ եթե մենք, սիրելի հարցտվող, ունենանք Աստծո Սուրբ Հոգին, մենք Սուրբ Հոգուց դրդված կառաջնորդվենք, Աստծո կամքով կառաջնորդվենք, որը խշմտանքը կտունենք, խշմտանք, որը չէ, չէ, սա է Աստծո կամքը, իսկ որն է խշմտանք, երբ որ Աստծուն հակառակ բան ես անում, երբ որ բարի բան չես անում, Աստծո կամքը բարին հաճելին եւ կատարյալն անոր կարդացին, Իսրայելի ժողովուրդը ստեղ տեսեք գրված է Գործ Քառաքելոցի մեջ 10:20-ում, որ հեթանոսներ են գալի Պետրոսի մոտ եւ պետք է գնային ինչ որ Սիմոն կոչվածի տունը եւ այլ Պետրը Պետրոս այդ հեթանոսների հետ գնար, հանդիպեր հեթանոսներին, բայց իր խիղճը տանջում էր իրան, ինչի համար, որտեւ իր գիտակցության մեջ կար ասու պատվիրանը, որ ասում էր հավատացյալը անհավատի հետ ինչ գործ ունի, հեթանոսների հետ չշփվեք, եւ այդ հասկացողությունը խիղճը տանջում էր, մարդկային խիղճը, որտեւ դա գիր էր ու գիրը տանջում էր մարդկային խիղճը, բայց Աստված երբ որ բաց արեց հոգիով,
հոգիով բացարեց, ասես գնա իրանց հետ։ Այն անասունները, որ պիղծ ես դու համար է, այդ տեսիլքի մեջ որ ցույց տվեց, նրանք պիղծ չեն, ես օրտեր եմ, դու պիղծ մի համարի։ Գնա հեթանոսների մեջ ու քարոզի։ Եվ նրա միտքը փոխվեց սրբության վրայով, որ ավելի լավ է հեթանոսների հետ ես շփվեմ, որովհետև նրանց կարամ փրկության առիթ պատճառ դառնամ, ու նրանք հավիտենական կյանքը ժառանգեն, փրկվեն։ Իսկ այն մյուս միտքը, ասում էր, թող չփրկվեն, մենակ չշփվեմ իրանց հետ, այդ էր իր խիղճը տանջում։ Իսկ հիմա ասում ավելի լավ է ես շփվեմ իրանց հետ, փրկվեն, հաստ չշփվեն այդան կորուստ։ Սա սիրելի հարց տվող մարդկային խիղճը ուրիշ բան ա մտածում, աստվածային խիղճը ուրիշ բան։ Աստվածային խիղճը նայա, որ քո պատկերով, իմ պատկերով ստեղծված, իմ որդուն ուղարկել եմ իրան, իրան համար, խաչի վրա մահացել ա իրա համար, դու ոնց չես շփվում իրա համար, ոնց ես վիրավորում իրան, ոնց ես գայթակղեցնում իրան, ոնց ես արգելում դու իրան հավիտենական կյանք մտնելու։ Սա ա աստվածային կամքը, աստվածային խիղճը, սենց ասած, խիղճ ասելը մի քիչ կարծես տարբեր բառեր են, բայց համենայն դեպս սա է ասու կամքը, որ խժմտանք մի համարի, գնա, սա բարի ա, սա արդար ա, սա հաճելի ա, սա կատարյալ ա, սա փրկություն ա տանը մարդու, և մարդու միտքը փոխվելով սրբության վրա, աստվածային հոգու խոսքերի վրա, արդեն խիղճը իր ա, էլ չի տանջում իրան, ինքը ասու կամքով առաջնորդվում արդեն, արդեն ասու կամքով առաջնորդում։ Տեսեք, առաջի Տիմոթեոս, սա եկեք կարդամ, 4-րդ գլուխ, առաջի Տիմոթեոս, 4-րդ գլուխ, առաջի երկրորդ խոսքը, ամենքի շինության համար կարդամ, տեսեք, և հոգին հայտնի ասում է, թե հետին ժամանակներում է, ոմանք հավատքիցը կհեռանան, և մտիկ կտան մոլլար, ոգիների և դևերի վարդապետությունների, ստախոսությունների կեղծավորությամբը, որոնց խճպտանքը տաղված է, և շարունակության մեջ շատ բաներ ասում, տեսեք, որոնց խշմտանքը տաղված ավ, մոլյար ոգիների, մոլյար վարդապետությունների կհետև է, վերջի ժամանակներում։ Տեսեք, սա ոնց է կատարվում, սիրենն է, երբ որ մարդը, երբ որ մարդ, մի հոգի, աստվածային կամքով, աստվածային խշմտանքով ապրում ա ինքը, ապրում ա, սիրում ա մարդկանց, համբերում ա մարդկանց, ներում ա մարդկանց, երբեմն զիջում ա մարդկանց, երբեմն վնասակրում, բայց ձեն չի անը, որ այդ մարդը հանկարծ չկայթակղվի նորահավատ ժամանակ, ու երբ որ ինքը արդեն հոգևոր հասակա ունենեմ, եկեղեցու հովիվալն եմ կամ ծառայողալն եմ, ու իրա սենց ասած գրուպայի մեջ կամ իրա եկեղեցու մեջ շատ մարդիկ հնազանդվում են, իրան իրա խոսքով են առաջնորդվում, իրա մեջ ծնվում է հպարտություն, և այդ հպարտությունը իրա գաղափարը փոխում է։ Ինչ համբեր է սրան, դո կոպիտ վարվի եկեղեցին կքանդի էսի, ու հանում եկեղեցուս կցմա դուրս, խժմտանքը տաղվում է այս մարդու։ Տեսեք, Տիմոթեոսի մեջ նոր կարդացի, վերջի ժամանակներում ոմանց խժմտանքը կտաղվի, ու սկսում են արգելել, սկսում են իշխել այդ մարդկանց վրա, սրա այդ չամուսնանաս, նրա այդ կամուսնանաս, էսիս ձևի ես քեզի պահեմ, քո պահավածքը փոխա, հլը տեսքիդ նայի սենց արա, և այլ չհասկանալով, իրանց խշմտանքը տաղելով վիրավորում ու անարգում են մարդկանց, իրանց խշմտանքը տաղված ա, իսկ երբ որ խշմտանքը տաղվում ա, արդեն ասո կամքին հակառակ ա հետը, ասո կամքը նորից եմ կրկնում, բարին հաճելին և կատարյալն ա սիրելի հարց տվող, ամեն բանի մեջ, եթե դա բարի ա, եթե դու տեսնում ես քույրիկը գլխին շորչի գցե, կամ մունքերը քաշել ա, կամ ինչ-որ մի բան շարվարով ա, եթե դու տեսնում ես, որ դու իրան ասես մի արա դա, նա կգայթակղվի, ավելի լավ ա լուր մնա, մի ասա, ավելի լավ ա լուր մնա, որ ինքը մինչև հասկանա դա իրանով չանի, կամ հաստին ազատության հոգին, ինք իրանով ասու հետ կապնվի ու տենա, որ նա ճիշտը որը չէ, ոնց անի, ոչ չանի։ Քանս թե դու օրենք դնելով իրա վրա, ճնշում գործադրելով նման մարդու վրա, կայթակղեցնես իրան։ Սա ասու կամքը չի, սիրելի հարց տվող, սիրելի քուրիս և եղբայրս, ասու կամքը նորից եմ կրկնում, բարին հաճելին և կատարյալն ա, ինչ որ դու կուզենայիր մարդիկ անեն քեզ, նույնը դու արա իրանց, դու կուզեիր, որ դու շատ ես սիրում ես, ոնց ասեմ, մի հատ մատանի, որ զոնքաչ տանվիր է, կամ կինը տանվիր է, կամ ամուսինը տանվիր է, կամ ականջողները, շատ ես սիրում, որ հարսանիքիդ նվեր են տվեք ես, քո ամենասիրած մարդն այդ նվերը տվեք ես, ու հանկարծ
ընդունելով փրկությունը գալու ասուն, հանկարծ մեկը հայտնվում ասում է հանակցային անետի կուրքը մի արա։ Ու շատ մարդիկ կան, որ այդ պահից գայթակղվում, վիրավորվում, եկեղեցուց հեռանում են, չեն գալի եկեղեցի, չեն գնում եկեղեցի, թեկուզ շալվարի վրա հանդիմանելով կամ մնացած բաների վրա, եւ այդ հանդիմանելով մարդն ասում ավելի լավա չգա, քան թե գա տենց, տեսեք նրա խշմտանքը, տաղված է, նա ասու կամքը չգիտի, նա ասու կամքը չգիտի, նա ընդունում է, որ այդ հոգին ավելի լավա դժոխք է, քան թե ականջողներով կա նստի ստեղ, նա տաղված է, նա աստվածային հոգու շատ հեռու է։ Դե լավ, շատ չխորանանք, սիրելի քուրիս եւ եղբայրս, սիրելի հարց տվող, հասկացանք, որ ասու կամքը բարին, հաճելին և կատարյալն է, և դուք ինչ որ անում եք, կշռադատեք ձեր արածը, մի հատ քննեք, մի հատ վեր լուծեք, տեսեք, սա ասու կամքն է, բարի է։ Շատ ժամանակ իմ կինն ասում է, այս մարդը սենց մի բան ասեց, էլի արի սենց ասենք, որ հասկանա ինքը, էլի, որ հասկանա է չանի, ես իր հետ նստում եմ խորհրդի, նստում ու քննում ենք այդ խոսքը աղոթքով, ասում ենք ասենք, բայց օգուտ կտա իրան, մեջ ենք բերում, հիշում ենք, վեր ենք հիշում իրա բնավորությունը, որ ինքը կոպիտ կպատասխանի, ինքը չի լսում շատ ժամանակ խորհուրդներ ու ավելի շատ կգայթակղվի, քան թե կընդունի մեր ասածը, դրա համար ասում ենք ավելի լավա չասենք, աստված մեկ ուրիշի միջոցով, մեկ ուրիշ պարագայի մեջ անպայման իրան կհասկացնի իրա սխալը, բայց մենք այս պահին եթե պետք է գայթակղեցնենք, ավելի լավա լուր մնանք ու չասենք, ու կուլ են տալի այդ իրավիճակը, մեր համար կարող է ծանր ա, մեր համար դժվար ա, բայց մենք ասու կամքը դա ա, բարինա, հաճելինա, կատարյալնա, բարիա, որ մեզ չասեմ իրան, բարիա, որ ինքը չգայթակղվի, հետո ինքը աստվածանից խշմտանքով հասկանա, աստվածանից ընդունի դա ու չանի այդ իր սխալը, քան թե մեր ասելով, որ կարող է գայթակղվի։ Ահա ասու կամքը և մարդու խիղճը, սիրելի հարցտվող, սիրելի քուրիս և եղբայրս, սա մեզ պետք է գալի մեր հավատքի կյանքի մեջ ամեն օր, ամեն ժամ, ամեն վարդյան, անընդհատ այդ իրավիճակը, ասու կամքը փնտրել, ասու կամքը որոշել, ասու կամքը կատարել, չարը բարի զանազանել, լույսն ու խավարը իրարից զանազանել, սուրտն ու ճշմարտությունը իրարից զանազանել, հոգին ու մարմինը իրարից զանազանել, ամեն վարդյան մեր կյանքի ընթացքում, մեր կյանքի ապրելակերպ իրավիճակների մեջ ամեն վարդյան հանդիպում է սրանք մեզ, մեզ պետք է ունենալ Սուրբ Հոգու իմաստությունը, Սուրբ Հոգից դրդված այն իմաստությունը, այն հասկացողությունը, որ մենք վարվենք այնպես, ինչպես որ ասու կամքն է, այսինքն բարի, հաճելի և կատարյալը։ Այսքանը սիրելի հարցտվող, այսքանը սիրելի քուրս և եղբայրս, եղեք օրհնված, եղեք զորացած, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։